մասով կարողանում ասել, որ ահազանգել ենք մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ, գիտեք, որ այնտեղ որոշակի ընթացք է տրվել, հետագայում գրավոր բողոքներ միանշանակ ներկայացվելու են։ Նշեմ նաև, որ պարոն Խլխացյանը ինքնուրույն այլ հիվանդությունների ունի նաև շաքարային դիաբետ, և բոլորս հասկանում ենք, որ պետք է ուտի հատուկ սնունդ, և դեղորայք ընդունի, մինչդեռ քիչ առաջ հարազատներից տեղեկացա, որ տարել են հանձնուկ որպեսի հանձնեն ծպովում և մոտավորապես 2 ժամ խոչընդոտել են, անընդհատ ձգձգել են և ի վերջո մոտ 2 ժամ անց նոր կարողացել են հանձնել հարազատները։ Սա երևի թե կամ հաստատավես այդ կապիտուլյանտի ասած վենդետերի շրջանակներում փորձում է օրենքի խախտման ուղղակի այսպեսի խմաճույթների համար, այսպես մարդկանց այդպիսի խոշտանգումների ենթարկվի, որտեղ ստեղծում են խոշտանգումների մեջ կարող ենք դասել։ Մի կարևոր հանգամանք, ինչի մասին է գործը։ Գործը ընտրակաշարքի մասին է։ Մինչդեռ պարոն Խլխացյան և ընտրակաշարք և ընդհանրապես պատիվ դաշին ընտրակաշարք, իրար հետ 2 բառը, երբ ասում ենք, ծիծաղելի է։ Պարոն Խլխացյանն այնքան հեղինակություն և այնքան համադիմներ ունի, որ ընդհանրապես ընտրակաշարքի մասին մտքներով անգամ կարող է չանցնել։ Իսկ այս մարդիկ կարծում են, թե բոլորն իրենց նման են, թիմերում կեղծիքների, ռեպրեսիաների, հիշում եք, չէ՞, երբ որ նոր կապիտուլյանտները խոսում էին ընտրությունների մասին, ինչ էին ասում, ասում էին, որ կեղծելու են, վարչական ռեսուրս են կիրառելու, խնդրեմ, բազ օրինակ, նրանք սկսել են ռեպրեսիաներ, քաղաքական հետապնդումներ, բայց ըստեմ չի հաջողվում նրանց որևէ արդյունքի հասնել։ Եթե ունեք ուրիշ հարցեր… Պարոն Բաբայան, սուբսիդավորում էր իրականացնում, հա, համայնքապետերը, սա նույնպես կարշարքի տարբերակ չէ, և արդյոք դուք էլ պատրաստվում եք քաղաքացիական պայմանագրի դեմ որևէ հայտեր ներկայացնել։ Ընդհանրապես կառավարությունը և վարչապետի Աթոս Բաղասնողանձը, թե մինչև պաշտոնական քարոշության մեկնարկը կամ մեկնարկից հետո և դրանից առաջ անդադար ընտրակաշարքների վառ դրսևորման վառ օրինակներ է ցուցաբերում։ Հիշում ենք, որ ճանապարհ էր սարքում, սուբսիդավորումներ է այո անում, այդպիսի դեպքերը բազմաթիվ են, բայց մենք զբաղված ենք մեր գործով, մենք շատ լավ գիտենք, որ իրավապահ մարմինները և մասնավորապես դատախազությունը կապիտուլյանտի գրպանում դրված մի կառույց է, որը որևէ օրինական գործողություն չի իրականացնել, ուստի կարծում եմ պետք է ընդհանրապես արհամարել այդ կառույցին և մենք մեր գործով ամսի 20-ին հասնենք հաջողության, վրընդենք այս իշխանություններին, որից հետո պատասխան կտա թե կապիտուլյան դատախազը և թե մնացած բոլոր կապիտուլյանները։ Միակ ավելացնելու բանն այն է, որ օբյեկտիվ դատարանը 1 րոպե ավել չի կարող պահել պարոն Խլխացյանին։ Եվ ես ուզում եմ հույս հայտնել, որ այն դատավորը, որ ինձ մակագրվել է այս գործը, կլինի օբյեկտիվ և իրականացնի իրական արդարադատություն, որովհետև իրավաբանության շրջանակներում այս մարդը ընդհանրապես իրավունք չուներ անգամ հրավիրվելու ոստիկանության կամ ոստիկանության բաժին կամ քննչական որևէ մարմին։ Բայց սա կարող է պատճառ դառնալ կասեցնելու իր թեկնածությունը, թե ոչ, որովհետև մենք ունենք նա այնքան դատապարտյալ թեկնածու, հա, Վարուժան Ավետիսյանը օրինակ։ Թեկնածությունը չի կարող ասեցի։ Իսկ Խլխացյանի տանիքի անդամները կարող են։ Այս պահանջությամբ տեղեկությունը չի ունենում։ Շնորհակալ եմ։